16 գյուղական դպրոցներ Վայոց ձորում 2023 թվականի կառավարության որոշումով փակվելու է։ 16 դպրոցները ամբողջ Վայոց ձորի դպրոցների 40%-ն են, պատկերացնում եք դա ինչ է նշանակում, որոնցից ուրեմն այդ գյուղական դպրոցները այդ համայնքների միակ դպրոցներն են, իսկ սահմանամեծ շրջանի համայնքային դպրոցը այդ դպրոցի դարպասն է, այդ դպրոցի գոյության զարկերակն է։ Դպրոց փակելը նշանակում է թշնամուտ առջև բացել քո դարպասները, քո դռները։ Ես ինձ թույլ եմ տալիս, այո, ես ինձ թույլ եմ տալիս հիմա նաև եզրակացնել, թե ինչի են դատարկում, իսկ դա դիտավորյալ դպրոցների գյուղերի դատարկումը, ինչու են դատարկում այդ գյուղական բնակավայրերը եւ ում համար են դատարկում։ Ես կարծում եմ դուք դա շատ լավ հասկացաք։ Դեմոգրաֆիկ վակուում առաջացնել եւ ում համար, որի առաջ բացում է դռները։ Մեր գլուխները հարթուկում են արդեն 5 տարի, 300 դպրոց, 500 մանկապարտեզ, սուտ է, մի հավատացեք, ընդամենը կառուցել են 102 դպրոց։ Ռոբերտ Քոչարյանի իշխանության շրջանում կառուցվել է 150, կառուցվել եւ հիմնանորոգվել է 154 դպրոց։